Թվականները օրս սկսել են Արցախի գործող իշխանության սուր քննադատությամբ, մեկը մյուսի հետևից Facebook-յան պատերին տեղադրելով իրար նման տեքստեր այն մասին, որ բացի Հայաստանի իշխանության ներկայացուցիչներից Հայաստանում ոչ ոք չի կարող հրամանագիր ստորագրել։ Ինչպես գիտեք, Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը անդրադառնալով սեպտեմբերի 26-ի Արցախի հանրապետության լուծարման մասին իջ հրամանագրին հայտարարել էր, որ Լեռնային Ղարաբաղի իրավական դաշտում գոյություն չունի փաստաթուղթ, որով նախատեսվում է լուծարել պետական ինստիտուտները։ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը իբրևարձական գրել է մեջբերեմ. Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել երկրորդ հրամանագիր ստորագրող ու չկա։ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել երկրորդ կառավարություն ու չկա։ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել երկրորդ պետություն ու չկա։ ԿՊԱԿ-ների խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը հարց է տվել. Ո՞վ է Սամվել Շահրամանյանը, որ Երևանում հրամանագիր ստորագրի։ Նրա թիմակից Արուսյակ Ջուլհակյանն էլ գրել է մեջբերեմ. «Ձեր տկարամտությամբ Լեռնային Ղարաբաղը բերեցիք կործանման, հույս չունենաք, որ նույնը կարողանալու եք անել Հայաստանի Հանրապետության հետ»։ Շահրամանյանը առայժմ չի արձագանքել այս գրառումներին։